Այդ կուսակցության ներկայացուցիչներ են, մենք այս պահին կզրուցենք Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ներկայացնող Արման Աբովյանի հետ։ Պարոն Աբովյան, այսօրվա միջոցառման մասին փաստացի կա պլատֆորմ, որը կարողացել է միավորել Հայաստանի քաղաքական տարբեր ուժերի, ներկայացուցիչների եւ ակնկալիքների մասին։ Նախ պետք է միանգամից ընդգծել, որ սա ոչ թե ինչ-որ հակահա եվրոպական ինչ-որ ակցիա է, ոչ մի պարագայում, միանգամից ընդգծեմ, իհարկե բարի գալուստ, թող գան եվրոպացիները, նամանավանդ մենք երբեք չենք տենց ինչ-որ նեգատիվ հայացքով նայել մեր եվրոպացի գործընկերներին, սակայն դրա հետ մեկտեղ մարդիկ պետք է հասկանան որտեղ են գալիս, որովհետև այսպես կոչված չակերտներում, ժողովրդավարության բաստիոն կոչվածը դառնում է հակաժողովրդական, սենց պայմանական հազարներություն, բերդի ինչ-որ սենց տեսակ է ընդունում եւ այո, եվրոպացիները, եվրոպացի մեր գործընկերները, եվրոպացի երկրների լիդերները պետք է շատ հստակ եւ պարզ հասկանան, որ այո, Հայաստանում լրջագույն խնդիրներ են թե ժողովրդավարության հետ, թե այն հիմնական տեսլականի, որը Եվրոպայի համար դարձել է կամ աշխարհի համար դարձել է Եվրոպայի ցուցանիշ։ Ժողովրդավարությունը ներություն արտահայտություններով չի, խոսքերով չի, ինչ-որ սենց օթից եզրակացություններով չի, ինքը որոշակի շատ հստակ գործընթաց է եւ հարգելի լրատվական միջոցների գործընկերներ ջան, դուք մեզանից լավ գիտեք, թե Հայաստանում ինչ քաղաքական իրավիճակ է, ինչ բռնաճնշումներ են տեղի ունենում եւ ինչ իրավիճակ է ըստ էության ձևավորվել երկրում, երբ որ գիտեք, նույնիսկ անհավասարության մասին խոսելը արդեն չգիտեմ ավելորդ է, այնքան ակնհայտ է այդ ամենը։ Ասում եմ միշտ էլ այդպիսի իրավիճակ եղել է եւ փաստացի ասում են այդ առումով արդարադատության իրավապահ համակարգի կարծեք բան էլ չի փոխվել։ Ես ձեզ ասեմ ավելին, ես չեմ պնդում, միանգամից կրկնեմ, բայց այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ մարդկանց իրենց քաղաքական հայացքների համար աշխատանքից հեռացնում են։ Ասեմ ավելին, նույն լրատվական միջոցները փոխանցել էին, որ այո, կան մարդիկ, ում չգիտեմ, տարական գրառման համար սոցիալական ցանցում կամ լայքի համար գործից հեռացնում են, ճնշումներ են գործադրում։ Գիտեք, այս ամենը իմ խորին համոզմամբ պետք է այո, նաև հասցվի եվրոպացի գործընկերներին շատ բարձ պատճառով, իրենք իհարկե տիրապետում են այդ ինֆորմացիայի, բայց իրանք պետք է նաև համոզված լինեն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայերը, հաշտ չեն այն իրավիճակի հետ, որը ձևավորվել է այսօր Հայաստանում։ Խոսում են հիբրիդային պատերազմի մասին, բայց կներեք, լսել եք, չէ, երեք օրինակ նույն արտահայտությունները, օրինակ նույն Թորոսյանի, հիբրիդային պատերազմը պոչով պոզով չի լինում։ Այսօր տեղի է ունենում մի իրավիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ըստ էության վարում են ոնց ուզում եք պատտացրեք, կամա հասկանալով, չհասկանալով, դա ընդհանրապես կապ չունի։ Հակահայկական եւ հակապետական քաղաքականություն անունը դնելով ժողովրդավարություն։ Պարոն Աբովյան, նայեք, մեծամասամբ եվրոպական համայնքը քրիստոնեական համայնք է։ Ինչու են աչք փակում հայ առաքելական եկեղեցու դեմ կատարվողի նկատմամբ, գոնե այս առումով, գոնե այս կրոնական գծի, խղճի ազատության։ Ես չեմ կարծում, որ լիովին աչք են փակում, կան եվրոպական բազմաթիվ հեղինակավոր կազմակերպություններ, կրոնական կազմակերպություններ, մարդու իրավունքների պաշտպանության կազմակերպություններ, որոնք բազմաթիվ անգամ արտահայտել են իրենց անհամաձայնությունը այն ուղղակի ուրիշ բառ չես կարող գտնես խուժանության հետ, որը կատարվում է այսօր Հայաստանում, նույն եկեղեցու հետ կապված եւ այստեղ այո եվրոպացիները պետք է առաջին հերթին եւս մեկ անգամ հասկանան, որ քաղաքական դաշտը, քաղաքացիները հաշտ չեն այն իրավիճակի հետ, որը ձևավորվել է եւ որը ձևավորում է Հայաստանում։ Սա շատ կարևոր է հասկանալ, այնպես չի, որ եւս մեկ անգամ կրկնեմ, իրենք դրա մասին չգիտեն, բայց իրենք նաեւ ասում են հետեւյալը, եթե այսքան բանը լինում է եւ պայմանական, քաղաքական ուժերը կամ ժողովուրդը ձեն չի անում, ուրեմն օքեյ, նորմալ է միգուցե, ոչ նորմալ չի եւ այդ որ ոչ նորմալ չի, մենք պետք է դրա մասին ասենք։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվում են պաշտպանել հայկականությունը, ըստ էության սպասարկելով թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը, խոսքը վերաբերվում է նույն այն արտահայտությանը, որ
Ադրբեջանի տարածքում, ճակերտավոր իհարկե Ադրբեջանի տարածքում ջախջախվում ու քանդում են հայկական եկեղեցիները, դե իրանց գործն է, ներողություն, վաղը կարող է գիտեք, սա հստակ տեղավորվում է Արևմտյան Ադրբեջան կոնցեպտի մեջ, ախր սա է ամենակարևորը։ Եվ այո, մենք պետք է ասենք, որ մենք հաշտ չենք, որ մեզ ոչնչացնում են, մենք հաշտ չենք, որ հայկական պատմամշակութային պատմությունը մեր ինքնությունը ըստ էության ոչնչացնում են իշխանությունների լրակիած, ասեմ ավելին, արդեն պաշտպանական, պաշտպանում են այդ քայլերը։ Այո։ Հիմա տեսեք 8 տարի շարունակ մշտապես խոսվել է միջազգային կառույցների տոտալ անդամբերության մասին Հայաստանում տեղի ունեցող ցանկացած զարգացումների վերաբերյալ հիմա սպասելիքները ինչպիսին են, այսինքն հանրության մոտ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ ցիչքի համար է արվում այս ամեն ինչը, որովհետև որևիցե կերպ բարձական չկա։ Շնորհակալություն հարցի համար, շատ ճիշտ եք ասում, որ 8 տարի ի վեր ճղում ենք մեզ մեջտեղից, ասելով, որ Ժորժ ջան, սենց չի լինի, խոսքը գնում է միջազգային հանրությանը։ Այո, կարող ենք այս պարագայում նաև հիշել, թե ինչպես նույն միջազգային հանրությունը գեթ 1 պատժամիջոց չկիրառեց Ադրբեջանի դեմ Արցախահայության ըստ էության ցեղասպանական գործողությունների դիմաց, մենք հիշում ենք դա, մենք չպետք է ապրենք պատրանքներով, մենք չպետք է ինքներս մեզ խաբենք, որ կգա ինչ-որ տենց ներողություն հյուսիսից կամ արևելքից, արևմուտքից, ինչ-որ մի տենց ձյաձյա կամ ծյոծյա ու կգա ու մեզ տենց միանգամից կփրկի ու Ադրբեջանին տենց ինչ-որ հատատա կտա, ոչ, դա առաջին հերթին մեր գործն է, մեր եսի նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության իշխանությունների, բայց դրա հետ մեկտեղ յուրաքանչյուր գործընթաց ինքը ունի քաղաքական զարգացման տրամաբանություն եւ այդ քաղաքական զարգացման տրամաբանության համար մենք այսօր բոլորս կապ չունի ով ինչ կուսակցությունից է, ով ում է հարում, դնենք հենց այդ մի կողմ։ Մենք հայերս ըստ էության այսօր արտահայտում ենք հետեւյալը, որ եվրոպացի, որ դու առավոտից երեկո դուրս ես գալի ու գովաբանում ես օրինակ այս իշխանությունը։ Կա նաև ճշմարտությունը հակառակ կողմը։ Ձեր Բրյուսելներում, Փարիզներում եւ Վարշավաներում դուք պետք է իմանաք, որ հայը դեմ է, որ իրեն զրկեն ինքնությունից, հայը դեմ է դառնա կտանքների, քաղաքական հետապնդումների ներողություն եմ խնդրում այս արտահայտության համար մատերիալ։ Հայը ի վերջո դեմ է, որ իր երկիրը դարձնեն անսեր, անդեմ, ինչ-որ մի սենց, մի կառույց, որի հեռանկարը դա Արևմտյան Ադրբեջանն է։ Այո, մենք դեմ ենք։ Եվ այստեղ շատ կարևոր է ընդգծել հետևյալը, որ չի կարելի այս գործընթացին տալ լոկ քաղաքական, երանգներ։ Սա ավելի շուտ բոլորիս ներսից այն մտքերն են եւ այն գործընթացի գնահատականն է, որը մենք բոլորս մեր տներում, մեր խոհանոցներում, ընկերների հետ, միշտ տալիս ենք։ Այո, պետք է իմանան, մենք համաձայն չենք, որ պայմանական մեզ առավոտից իրիկոն հենց նույն իշխանությունները շանտաժի ենթարկեն, ասելով, եթե իրենք չլնեն, կլինի պատերազմ։ Այո, մենք դեմ ենք, որ քոչվոր թրքալեզու ցեղերին բերեն ու բնակեցնեն Հայաստանում, դեմ ենք դրան։ Այո, մենք դեմ ենք, որ քրիստոնեության կարևորագույն սիմվոլ Արարատ լեռը մեր սիմվոլը, մեր ջիգերը, ժողովուրդ, մեր գիտեք ոնց որ ինքնությունը, մեր հոգին, մեկ էլ դնեն ասեն, եթե դու նայեցիր այն կողմ պատերազմ կլինի։ Բավական է։ Դե ասում են արագացնել է մերը։ Եթե մի մարդ մոռանում է, որ Արարատը իր սիմվոլն է, ընդ որում կապ չունի, որ տարածքում է գտնվում։ Նախ ասեմ, դա բնավ չի նշանակում, որ դու տարածքային ինչ-որ հավակնություններ ես ասում։ Եթե դու չես գնահատում Արարատ, ուրեմն Արագածը 100% հանձնելու ես։ 100% չկասկածեք ոչ մի վարքյան։ Եթե քո սիրտը չի ցավում, որ մարդկանց Արցախում սովամահի էին ենթարկում, միայն նրա համար, որ իրանք հայ են, չէ՞ ինչ-որ շուշուտ են, չեմ մոռանում դրա մասին։ Ուրեմն թող ոչ ոք չկասկածի, որ վաղը նույնա բովանդակ, սենց քմծի ծաղով կամ չգիտեմ իրենց այդ նարատիվներ առաջ բրթելով կխոսեն Երևանցու, Սյունեցու, Գեղարքունիքի կամ չգիտեմ Վայոց ձորի բնակչի մասին։ Հիշեք մի բան, չի լինում, մի սենց արտահայտություն կա, չէ՞, մարդ չի կարա լինի կիսահղի։ Մարդ չի կարա լինի կիսա, գիտեք, հայրենասեր կամ կիսա ինչ-որ չի ստացվում դա։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը
դա ապացուցում է ամեն օր, երբ որ ուղակի ոնց էլ հպարտ խոսում են տենց ուրախ զրնգուն ձեներով, երբ որ ոտատակ են անում ամենակարևոր, գիտեք, մեզ հայ դարձնող բոլոր հասկացությունները։ Եվ այստեղ պետք է շատ հստակ եւ պարզ հասկանալ, ինչի համար են իրենք դա անում։ Ինչի համար, որովհետեւ երբ որ մարդ տարանջատում է հայրենիքը ու պետությունը, չէ՞, դա, չգիտեմ, քաղաքագիտական առումով շիզոֆրենիա է, դա ոնց որ գանգուղեղի աջ կողմը բան անես, ասած հակադրես ձախ կողմը։ Ժորժ ջան, եւ այստեղ այո, այն նամակը, այն եթե կցանկանաք ճշմարտությունը, որը այսօր փոխանցվում է եվրոպացիներին, ինքը ավելորդ անգամ ապացուցում է միայն մի բան։ Ժորժ ջան, մենք հաշտ չենք, որ մեզ փորձում են անասնացնել, էլ ոնց բացատրենք։ Ուղղակի հաշտ չենք։ Պարոն Աբովյան, Մուստաֆայևը այսօր առավոտյան բացվեց, եկել է Երևան եւ դրա մասին մենք իմանում ենք ադրբեջանական ԶԼՄ-ներից։ Մինչ ընդդիմությունը խոսում է հունիսի 7-ի ընտրություններից հետո ինչ պետք է լինի, ասես թե դեպքերը շատ արագ են զարգանում եւ ինչ իմանանք, օրինակ մինչեւ հունիսի 7-ը 3000 ադրբեջանցիներ չեն կա, օրինակ չեն բնակեցվի կամ գործարանները իրենց բիզնեսները չեն տեղափոխի Հայաստան։ Ես տեսեք, եկեք լինենք իրատես։ Մենք իրավունք չունենք ինքներս մեզ հիմա փորձենք սենց խաբել։ Խաբելը ես հեսա կբացատրեմ ինչի նկատում եմ։ Դրա հետ մեկտեղ մենք պետք է հասկանանք մի բան։ Այս իշխանության վերարտադրությունը կարևորագույն նշանակություն ունի Ադրբեջանի համար։ Ինձ թվում է Մուստաֆայևի այցը դրա հետ է կապված։ Ինքը անելու է ամեն ինչ, որ այս իշխանությունը վերարտադրվի, որովհետև այս իշխանությունը ըստ էության Թուրքիայի եւ Ադրբեջանի ազգային իղձերի կատարողն է, բայց այդ իղձերը իրեն կատարում են մեր հաշվին, մեր կյանքի, մեր հայրենիքի եւ մեր ներողություն անվտանգության եւ այլն, որ Մուստաֆայևի այցը այս օրերին որ Կիրանցի դեպքում էլ Մուստաֆայևը երեկոյան իհարկե, տեսեք, այստեղ գոյություն ունի հետեւյալ ճշմարտություն. ադրբեջանցիները եւ թուրքերը անելու են ամեն ինչ մինչեւ հունիսի 7-ը, որ սատարեն այս իշխանությանը։ Դա կլինի ուղակի կամ անուղակի։ Տեսեք, հեսա Մուստաֆայևի հանդիպումից հետո վստահաբար ասելու են մենք գնում ենք դեպի խաղաղություն, չգիտեմ ինչ, ընդ որում այնինչ իրենք անվանում են խաղաղություն չի։ Սողացող օկուպացիա, փաստացի, այդպես է դա, և նույն Մուստաֆայևի այցը ինքը իմ կարծիքով հենց միտված է այս իշխանությանը սատարելու։ Պատկերացրեք, մի երկրի ներկայացուցիչ, որի դոկտրինալ կոնցեպտը արևմտյան Ադրբեջանը, այսինքն Հայաստանի Հանրապետության կազմաքանդումը, եւ որ պետության լիդերը, նույն այդ Ալիևը, որ պայմանա դնում ես իշխանության դեմ, ասում է դուք պետք է հստակ սրոկեր ասեք, երբեք բնակեցնելու ադրբեջանցիներին Հայաստանում։ Երբ որ իրենց փոխ վարչապետը գալիս է Հայաստան, ինչ է խոսել։ Չէ, տրամաբանական, եկեք սենց խոսենք։ Իրենց միակ այցի նպատակը դա սատարումն է իշխանությունների։ Դա չի նշանակում, որ իշխանությունները խուժապի մեջ են եւ մտավախություն Ես կասկածի տակ է իրենց անձները, տեսեք, դիմել են իշխանի պետության։ Չէ, ոչ թե իրանք դիմել են, դիմել չդիմելու հարցը չէ։ Այդտեղ պետք է հասկանալ մի բան, իշխանությունը շատ լավ հասկանում է, որ հայերը կապ չունի ու մենք սատարում, կրկնում եմ, կապ չունի քաղաքական հայացքները այս պարագայում։ Հայերը հասկանում են, որ իրեն ստանում են մատաղացու դարձնելու համար։ Վերջ, սա է։ Եվ այստեղ Ադրբեջանը եւս մեկ անգամ մի քիչ առաջ կգա։ Հա, իրենց պետք չի խնդրել կամ ինչ-որ բան ասել։ Առաջին հետաքրքրված կողմը այս իշխանության վերարտադրության դա Ադրբեջանն եւ Թուրքիան է, սա ակնհայտ է։ Ընդ որում ներողություն ստիպված եմ մեջ բերել նույն Թուրքիայի արտգործնախարար նախկին հետախուզության միտի, հա, այդ ծառայության պետը Հական Ֆիդանը, որը ուղղակի սատարում է, էլ չգիտեմ, էլ ինչ պետք է լինի, որ մենք ի վերջո հասկանանք, որ այո, այս իշխանությունը իր վերարտադրությունը տեսնում է երկու հիմնական կոմպոնենտին՝ շանտաժի գեներացման, այսինքն եթե իրանք չլինեն կլինի պատերազմի ակնհայտ սուտ, ասեմ ավելին, իրանք եթե մնացին լինելու են արհավիրքներ։ Շնորհակալություն, պարոն Աբովյան։ Հարգելի հետևանքներ